Մեֆոդի, Ոսկե աշուն։ Ոնց ես։ Իշկա։ Արա անգեր ջան, գնացել եմ Յանի շուկայից մի երկու կտոր բան առնեմ։ Արա էդ վատն էր մեր շուկան, ընկեր։ Արա ախպեր, ձեր շուկան էր վատը, մեր շուկան էր վատը։ Մեր շուկան այնքան վատ էր, որ գետնախնձորը գետնին ընկած խնձորն էր։ Մեր շուկան այնքան վատն էր, որ մալականի թթուն մորուքով էր։ Մեր շուկան այնքան վատ էր, որ կառալյոկը ձեռներով էր խեղդում։ Մեր շուկան այնքան վատն էր, որ կշեռքի 5 կիլանոց քարը քամին քշեց տարավ։ Մեր շուկան այնքան վատ էր, որ ավելուկը հյուսած էր ու միլիռովկա արած։ Մեր շուկան այնքան վատն էր, որ տնական հավը խալաթով ու տապշկեքով էր։ Մեր շուկան այնքան վատ էր, որ կարտոշկին ցուրտը չէր տարել, звёздն էր տարել։ Մեր շուկան այնքան վատն էր, որ նոր տարվա դեմ պամիդորը իրան թանկացնում էր։ Մեր շուկան այնքան վատ էր, որ վարունգը 1 կիլո էր, աղջկեքին տեսավ, դառավ 2 կիլո։ Մեր շուկան այնքան վատն էր, որ պանրի գլուխը ցավում էր։ Մեր շուկան այնքան վատ էր, որ պանիր ծախողի սվիտերը թել պանիրով էր կարկատած։ Մեր շուկան այնքան վատն էր, որ նոր տարվան անանասը պրակատ էին տալի։ Մեր շուկան այնքան վատ էր, որ ծախողին ասում են ֆեյխուա տվեք, խփում ա։ Մեր շուկան այնքան վատն էր, որ հավի դոշը սիլիկոն էր։ Մեր շուկան այնքան վատ էր, որ խաղողի ճուճ չէր, խաղողի կյաժ էր։ Մեր շուկան այնքան վատն էր, որ իծապտուկ խաղողը լիֆով էր։ Որ էդի շուկա չի, ընկեր ջան, էդի շուկին սին ա, ընկեր։ Բա, ընկեր ջան։